Էներգետիկան, որ տան մեջ կուտակված է, եթե նա չի փոխվում, նա ուղղակի դառնում է գորշ և աղտոտ։ Դրա համար շատ կարևոր բան է օդափոխությունը։ Եթե դուք տանը մոմ եք վառում, եթե մոմը սկսեց ճճտալ և մուր արտադրել, ուրեմն այդ մի բան ինչ, վերցնում ենք ափսեներ, որ ջուրը կարողանա գոլոշիանա, և դնում ենք ամեն սենյակում 2-3 կամ 4 հատ։ Ջուրը գոլոշիանալուց հետո, եթե ուշադիր նայեք, ապա աղը ընդունում է շատ հետաքրքիր մի հատ պատկերի ձև։ Երբեք մի թույլ տվեք, որ ձեր հարևանը գա, ասենք, ձեր դռան առջև մաքրելու, շատ խիստ արգելում է գերեզմանոցից, որևիցե բան հետ բերել տուն։ Այն մարդիկ, ովքեր տուն են սկսում կառուցել, հնում եղել է մի այսպիսի ընդունված օրենք։ Ես շատ տներ եմ եղել, որ գնացել եմ, տեսել եմ, որ այդ բանը արված չէ, և էֆեկտը շատ ցածր է այդ տան, իսկ որտեղ արված է, ապա նա շատ հզոր է աշխատում։ Դիտեք այսօր 22:30-ին TV9-ով։